Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, այդ ամենը տեղի ունեցավ հայկական պատվիրակության Թուրքիա այցելությունից հետո, ձեր կարծիքով հեծը վերցրեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, որին չանեն։ Ես դիքեմ մալցե։ Նստացնել մարդուն կարող եմ ուրիշ ոչինչ բան չեմ կարող ասել։ Խլեցին, որ սա էլ սեփականաշնորհեն լցնեն ոչ թե պետբյուջեն, այլ իրենց սեփական գրպանները փողեր լվանան եւ ժողովրդին թողնեն այն կարգավիճակում, ինչ մենք տեսել ենք երկրաշարժից հետո, ցուրտ, սով, կարիքներ, բարելափայտ եւ նման ուրեմն ատրիբուտների արկայություն է լինելու, սա միանշանակ կասկած չկա։ Դա ուրեմն խիստ անօրինական երևույթ է, որի դեմ դարձյալ ժողովուրդն ամբոստանում է եւ պիտի շարունակի պայքարը այդ այլանդակ երևույթների դեմ։ Որ ծախել նորից էլ երևի, բայց Սամվել Կարապետյանը երևի ամենամեծ բարերարն է, որ հայ ազգի կողքին է եղել, վստահ եմ։ Արցախում հիվանդանոցներ ասարքել, ամեն ինչ սարքել, դες մարդուն կարելի է բռնել։ Նրա ձեռքից խլեցին են բանի մարուս, ուրիշ մեկին գտնին վաճառեն, էլի իրանց անձնական շահերի համար։ Խլեցին կարող է շատ հնարավոր էժանացնեն, որ ընտրությունների ժամանակ ձայները շատ են։ Ձայն հավաքեն ավելի ճիշտ։ Հայերի մունդրությունը աղջիկ ջան, ինչ պիտի Ես քուզալեմ տեղեն սաղ երկրի իրանով եշտում կուդեին տերին համ ձերպակալեցին, համ հեծը ձերից արան, դիգեղավ ենելու պա։ Դիք չեմ կոր ասի։ Խլողը ինքը գիտե։ Իսկ մեզ ոչ մի մարդ չի պատասխանի դարձին։ Օրիած փուջել լծեն ես գիտեմ ինչ պիտի են Սամվել Կարապետյան մակուր մարդնով կրնանար աշխատել պետության մեջ, հետո պետք է աշխատի Վարդան Ղուկասյանն էլ են, դիք ճիշտ է։ Թուրքին ծախել։ Ուրիշ ոչինչ։